լայք ունես, այ տղա, ամոթ չես անում, մի հատ գովազդային ծառայություն, ի՞նչ ա չէ, գիտենք, որ Կարմիր շինանյութը քոնն ա, գիտենք, որ Հայաստանում ինչքան տուն կա, քոնն ա, էդի լավ գիտենք, բայց խի գովազդային, Նարա ջան, խի չես ստիպում գնա գովազդային ծառայություն զբաղվի։ Է որ ստիպելով ելներ, ինքան Հաշվապահը ինձանից քեզ նվեր, ախպեր ջան։ Ածդ էլ ասում եմ, գնում ես Հայփոստ, կանգնում ես հերթի, տենում են, որ դու ես, ասում են, վայ, դու էդտեղ էլ ես, ասում ես, հա, մի վայրկյանում կանեմ, պոզիտիվ ես։ Ասում է, ինչ ես ուզում, գովազդային ծառայություն, անհատ ձեռներեց։ Всё, Տիկո ջան, դու գիտեմ, որ ունես անհատ ձեռներեց լիքը, բայց գովազդային ծառայությունը ուրիշ է։ Անում ես, պետությանս հարկերը վճարում ես, վարչապետս էլ նայում ա, ինձ ասում ա, հալալ են, չաղ, չաղ, տատուներով տղուն իզուր չէ, չէի սիրում։ Հիմա ավելի շատ եմ սիրում, չէ, պարոն վարչապետ։ Ահա։ Всё, ինչ եմ ուզում ասեմ, ախպեր ջան։ Իրականում եթե- Ամենակիչը, ամենակիչը, մի կանչ էդի, ամենակիչն եմ ասում։ 300 000 դրամ կգնաս։ Ամիսը չլինի, չլինի, ամենամեռած ամիսը 5 հատ գովազդային ծառայություն կունենաս։ 1 500 000 կունենաս, կունենաս։ Էլ ի՞նչ ա պետք քեզ երջանիկ լինելու, մի հատ տղա։ Էդ էլ կունենաս, ես ու Լիլիթ քուրիկ հետ մեր քո տղեն մի հատ քսին ասես շպ տպ տպ։ Իրականում իմ պլաններում Էրոս շատ-շատ ա ասում գովազդների հետ կապված։ Ես Նեղվում եմ, ախպեր։ Հիմնական սենց ա իմ նպատակը, որ ունենամ իմ բիզնեսը, իմ արտադրանքը, իմ պրոդուկտը, նոր մտնեմ, ոնց որ ասած, շոու բիզնես, բայց հիմա հələ որ սենց աչս քաշեմ։ Ես լսի ամենակիչն եմ 300 ասում, որ մի ամսվա մեջ մի 5 հատ գովազդ արիր 1-2 միլիոնը դու տեսար։ Ախր իմ գործը կմոռանա։ Այսպես ածիդ մեջ տենաս փոխանցումները ՀՎՀ-ի գալիս են։ Всё, ախպեր ջան, դու երջանիկ մարդ ես։ Աչքիս հավեսի ա գցել վերում։ Ապա ես քեզ ասում եմ, Հələ որ չեմ տենում։ ամենադժվար գործը հել ես գնաս Հայփոստ։ Հայփոստ հասար սաղ լինելու է, ես քեզ անկեղծ եմ ասում։ Մեկը պիտի գնաս բանկ, կամ ID բանկ, կամ Հայէկոնոմ բանկ, որն ես սիրում։ Մնացա, անա որ սենց հատուկ էջ են տալիս, որ դու հեռախոսովդ մտնես, էդի անհատ ձեռ, սաղ բացատրում եմ։ Բայց այստեղ խարակտերի հարց էլ կա, ես այդ բնավորությունը չունեմ, ախպեր, որ ֆիրմայի գրեմ, ասեմ, կանամ ձեր համար գովազդ անեմ։ Չէ, այ ախպեր, ինչ գրելով, կարող է մենք ոչ հեռախոսի համար ենք տալի, ոչ գրելու տեղ գիտեն։ Աղոթում ենք, Աստված բերում է այդ մարդկանց, օրինակ, քանի հատ չերես քեզ ա եղել մարդ զանգել են։ Առաջարկներ էլ եմ Քո նամակներն էլ բաց են, Տիկ ջան, ուղղակի մի հատ բան ա լինելու, որ երբ որ սկսես փող աշխատես գովազդային ծառայությունով, սկսելու են արդեն չսիրել, վիդեոներ նկարել, նկարել, պատրաստ ես հալածանքի։ Ոչ։ Մենք ընտրում ենք մեր հետևորդների սերու հարգանքը։ Հետևորդներ ջան, համաձայն եք, որ Տիգրանը գովազդային ծառայություններով զբաղվի։ Գրեք կոմենտներ։ Իրանք ասեն, եթե ուզում են անեն։ Եթե սիրել։ Դու ամեն